ناخیلی بخشونم هم از رسوم دیره گازما کرپلو همار بارگو آغاش کساکسیان ها یه منک فور مانویل مانوکیان هستیز نیکول پاشینیانین منک هنگ جوغور جان ارک هاندی پل وارچا پتین میاد کارور بانه موزون فیکسک نیکول پاشینیانه ایتار بریتون زز اولی متا اوکفات سر وارکاین گازما کرپوچون دیری گورز الاوچیج ستر میاد تپاوریتون هست ستر سومت ور دوکاسومه بود ساشن چور ایموچیانالی تک جوغور نورمال مارتیک ور تون این کورسنوم پتکا ایدانگ ایموچیای تک گتن ون یه ساس کانم زیرکیان کن بانا پخفه دوکل چک کورسنوم بچت نس مینک منک هاینگ واقع منک ایدار بولورس چاکات ارچاکات կարանք հանդիպենք ու տեսնենք մինայեք այն քաղաքացուն որ այսօր ինքը ունի խնդիր ուրեմն էտի ամոթը պարոն Երիցյան խոսքի մեջ ասում եք դե փողերնի այդամ վերսն է վարկարունների մասին եք խոսում դուք մի մոռացեք խոսում եք Հայաստանի Հանրապետության քաղաքացու մասին Եվ դուք իրավունք չունեք այդ ձև արտահայտվելու, ոնց որ դուք եք արտահայտվում։ Այդպես պետք չի ասել, ձեր հայերն են, ձեր ժողովուրդն է եւ վերջը վերջո նորից եմ ասում, պետք չի լիտվական որևէ մի հատ կազմակերպության համար մեր երկրի մեջ ինչ-որ թշնամի մանգալ կամ ինչ-որ մանգալ մանիպուլյացիա անող մարդ։ Իկին Վարդանյանը ասում է ոչ վարկային թալանի նախաձեռն դա սխալ անուն նախտիկին Վարդանյանը չի որոշում մեր նախաձեռնության անունը դե թող ինքն էլ բացի դնի այո ոչ վարկային թալանին ինչ առաջարկենք իրան Ինքը կողմա վարկային թալանին մեզի առաջարկում եք ինչ լուծումներ մենք լուծումներ ձեր կողմից չենք տեսնում մի բան էլ դուք առաջարկեք դուք լուծումներ ունեք որ առաջարկեք վերջը վերջը երեք Նիկոլ Փաշինյանի հետ ենք այդ հարցը ահագին քննարկել այս երկրին կարալու ենք մի հատ ֆորմատով վարկային արձակուրդ տրամադրել հիմա այդ բառը ումդուրը չի գա կփոխենք արտոնյալ ժամանակ վերջը վերջը մի ամսից զմերա լինելու այս մարդիկ կարալու են այդ խնդիրների մեջից դուրս գալ դրա այդ մեկտեղը վարկ մուծել դուք էտի սաղը բոլորդ լավ գիտեք ակցում եք, որ այդ ձևի բան չի լինելու։ Մենք խոսում ենք նախկինների ժամանակ պրոբլեմները շատ է ու սենց է եղել, դրա համար կուտակվել է, մենք լավ հասկանում ենք, այո, կա տենց խնդիր, նախկինների ժամանակ էլ ավելի, տենց տարիներ շարունակ կուտակվել է, բայց մի օր մեկը գա այս երկրի իշխանության, որ ինքը փորձի այդ նախկինները անցնի, ապագաները անցնի եւ ռեալ հարցերի լուծմամբ զբաղվի։ Այսօր դուք էլ չեք զբաղվում։ Ես կենտրոնական բանկի նախագահ Գալեսյան Մարտինին հարց եմ տալիս, ասում եմ, պարոն Գալեսյան, որևէ փոփոխություն Ջավադյան Արտուրից հետո այն Ջավադյան Արտուրի, որ սա ազգացումա թալանել է ազգը, ծափերով ճանապարհում եք, չգիտենք ինչի համար, էլ երևի տես մարդ չկա, որ իմանա ինչի համար է արժանացել այդ ողջուններին։ Պարոն Գալեսյան ասումա, չէ ասումա, եղբայր, այտենց բան չի եղել, որ դեռ ինչ-որ ռեալ որևէ փոփոխություն կատարված լինի օրենքում։ Դուք խոսում եք մրցակցայինից, ես նորից եմ ասում, մրցակցայինը դուք չեք կարողանում վերահսկել։ Իսկապես հավատացեք չեք, այսօր գլոբալի տերը եւ չգիտեմ ինչի տերը, X եկեք փաս կոնկրետ միշտ այդ անձերով, անուններով չասեմ, իրար հետ կարան պայմանով են 150%-ից ներքև վարկ ուղարկի չտրամադրեն։ Մենք ասում ենք կառուցողական ստեղ հավաքվել ենք ինչ-որ մի բան ստանալու համար։ Ես հիմա կառուցողական բան եմ ասում, պարոն Երիցյանք, ուզեմ հետո դուք ասեք նորմալ է թե աննորմալ է, այդ է դրան ոնց եք նայում։ Ես ասում եմ արտակարգ դրության ընթացքում որևէ վարկառուի վրա պետքա որևէ բան չազդի ակրամակարգում։ Մուծել է, մուծում չի արել, վարկային պարտավորությունը կատարել է թե չէ, պետքա իրա վրա չազդի, իրա վարկային պատմության վրա չազդի։ Բոլոր այն գործերը, որ գնացել են ԴՀԿ արտակարգ դրության ընթացքում եւ դատարաններ, բոլորը պետքա հետ կանչվեն։ Բոլորը անխտիր պետքա հետ կանչվեն։ Եթե չէ, 3-4-5000 ընտանիք մնալու անտուն, ձեր խղճինա մնալու այդ բոլոր ընտանիքները։ Որովհետև այսօր իշխանությունը ձեր-ձերքն է, դուք կարող եք օրենքներ մշակել։ Բոլոր գործերը անխթիր պետքա հետ կանչվի դատարաններից եւ հարկադիր կատարողական ծառայությունից։ Բոլոր տուշտուգանքները պետքա ներվի արտակարգ դրության ժամանակում եւ այդ 1 տարի վարկային արձակուրդի մասով մի բան էլ դուք առաջարկեք, որ ասում եք, «Էս ձև սխալ է, այն ձև սխալ է»։ Մի հատ ճիշտ բան էլ եկեք դուք առաջարկեք։ Ինչ եք առաջարկել։ Այս տպավորությունը ոնց որ վարկային կազմակերպությունների շահերի պաշտպանները դուք լինեք, մենք էլ վարկային կազմակերպություններին դեմ եք եկել։ Չէ, վարկային կազմակերպությունը լավ է, թող լինի։ Շատ նորմալ է, վարկային կազմակերպությունները ճիշտ եք ասում, թող լինի, բայց մի անընդհատ մեզի հիշացրեք, ոնց որ ասում եք, «Վայ, եթե այս իշխանությունը գնա, այն նրանք կգան»։ Միշտ մի վախասեք, մի օր կլինի լավ բանից խոսանք, որ վարկային կազմակերպությունները տոկոսները իշտի, մի անպայման շեշտեք, կրիմինալը կշատանա։ Չէ, կվերահսկեք, չի շատանա, այդքան բան եք դուք կարող վերահսկեք։ Բայց նորմալ մարդիկ այսօր կորցնում են իրանց ամեն ինչը, այդ նույն մոգոների, նույն գլոբալների պատճառով։ Նույն այդ վարկային կազմակերպություն ու դուք եք շատ լավ տեղակ, նորից եմ կրկնում, Նիկոլ Փաշինյանը ձեզանից ավելի մտահոգեր է այս վիճակով, ես եթե լսում եմ համ ձեր ելույթները, համ իր այդ են քննարկել, ինքն էլ լավ գիտակցում, որ այսօր երկրում լուրջ խնդիր է առաջացել, ով ինչ տոկոսով ուզում վարկա տալի։ Պարոն Թունյան, իշքան իշխան դուք օրինակ բերեցիք, որ
Ես ջուրը ընդունենք, եթե ես ես ջուրը առնեմ 100 դրամով խանութում, ես իրավունք ունեմ 5000 դրամով ծախեմ։ Ես ունեմ, շատ վատ ատեղ են եք թերացել, ատեղ թերացել են նախկիները, որ վերահսկողությունը տեղ չկա։ Պաստորեն, ոնց ամեն ինչ կար, այդ ձև մնացել է, որևէ փոփոխություն չէ, դա շատ վատ է։ 100 դրամանոց շիշը առնել, 5000 դրամով ծախել, ինքնաբերից է գալի արդեն։ Կարող եմ շարունակել մի րոպե եւ վերջնական ավարտեմ, ժողովուրդ ջան։ Լավ, ես ասի նախ եւ առաջ ուզում եի ասել, վարկային կազմակերպությունները մթերային խանութի հետ, պետք չի, պարոն Թունյան ջան, համեմատել, դուք էլ լավ գիտեք։ Էնի, ասենք մթերային խանութը օրը 5000 դրամ երևի եկամուտ ստացող մարդը, ուրեմն նայեք ինչ են անում վարկային կազմակերպությունները։ Ես գիտեմ դուք տեղյակ կլինեք, բայց ուզում եմ տեղյակ լինեք, որ ասում եք իրանք ծախսեր ունեն, ցույց են տալիս ծախսեր, պարոն Երիցյան, երևի ձեզ հետաքրքիր չի ելույթը, բայց հիմնականում դուք եք եկել Գալստյան Մարտինի տեղը, դու ձեզ պետք է այդ արկին լինի։ Նույն վարկային կազմակերպությունները իրանց սեփական տարածները, իրանց մորկուրի տղեկի անունով բռնել են, վարձակալություն են տվել, 10 միլիոն, 5 միլիոն արենդներ գրելով տասած, պետությանը այսօր ցույց են տալիս, որ իրանք այդտեղ փող են դուրս տալիս։ Էդի պարոն Թունյան ջան, նորմալ չի այդ ամեն ինչը։ Ուստի ժողովուրդ ջան, էդի բոլորին, այ դրանք նորմալ չի։ Այսօր իսականի ծնես տպարությունը, որ սաղ նորմալ է, սաղ լավ է, ստեղ հավաքվածները պրոստը տարօրինակ մարդիկ են, մենակ իրանք վարկում են։ Այսօր երկրի 80%-ը պարոն Փաշինյանի ասած ճռացող ժողովուրդ են, ով չգիտի, որ այսօր վարկերի տակ են։ Այդ թվում վարկսից վեկալում են ես իմ մոգոյին փակում, մոգոյից վերցում են գլոբալին փակում։ Եվ մի կարևոր բան, պարոն Երիցյան, մոգոյի մտածեմ մի հատ քաղաքացու հետ, կոնկրետ մոգո ես 5-6 ամիս արտակարգ դրության ընթացքում մուծում չանելու համար 540,000 պարկ ունի։ Էսի փաստակ ուզեմ ֆիքսեք, 230,000-ը մարդը պատրաստ է վճարի, 310-ը ասում է բաշխեք։ Ասին տնորոնության այդ խորհրդակցենք, ասենք վերջում զանգեցին, ասին չէ, պետքա բերեք բոլոր փողը մուծեք, որ հաշտության պայմանագիր կնքենք, դահակից գործը հետ գա։ Եթե դա նորմալ երևույթ է, ժողովուրդ ջան, դուք ասեք, մեկ էլ մի հատիկ էլ 1000 անգամ կներեք, սա փաստ է, պարոն Գալստյանի ասած փաստ։ Միգուցե իմ մասնագիտականը չի երիկում այնքան, որ ես հասկանամ, պարոն Երիցյան, կոնկրետ ձեզ եմ հարցնում։ Մոգո հիմայի պայմանագիրը գրած է վարկի փաստացի տոկոսադրույքը 81-ից 82%։ Տակը գրած է 30 օր վարկը հետաձգելու դեպքում մայր գումարի 15%-ը։ Ինձ թվում է, ոնց որ ես եմ տրամաբանում, ստեղ բոլոր ժողովուրդը տրամաբանեն։ Եթե վարկը տալիս է, հնարավոր այդ մարդը 12 ամիս, 1 տարի, ուղարկի մենակ երկարացնի վարկը։ 15%-ով անում է 180,000 դրամ, ասենք թե 100,000 դրամ վարկին, վերցնենք x 100,000 դրամ, անում է 180,000 դրամ, որ պետք է ուղարկի տոկոս վճարի, որ վարկը հետ ընկնի։ 82%-ը գրած, այդ դեպքում պետք է լիներ 82,000 դրամը չգերազանցեր, ճիշտ է ժողովուրդ։ Իրանց գրած տոկոսադրույքով երևի բարդարձ չեմ տալ, ինձ թվում է տոկոսը գրած է։ Հիմա ես էսի եթե փաստ է, ես դեզի տրամադրելու եմ ու պարոն Գալստյան, որ գնաք մոգոն փագեք, պարոն Գալստյան ասում էր, որ կազմակերպության համար օրինակը բերեք, որ խափելա սխալը արե, պետքա փագենք, այո, պետքա դատապարտելի այդի։ Ոնց որ երեք մեր վարչապետ ասաց, «Վաշխառությունը Հայաստանում դատապարտելի է»։ Եթե սա վաշխառություն չի, ուրիշ այլինչ է, 450%-ով վարկ տրամադրելը։ Մի խոսքով, վերջի բառով կուզեմ ասեմ, ժողովուրդ, այսօր իշխանությունը ձեր ձեռքն է, օրենքները դուք կարաք ընդունեք, արեք տենց բաներ, որ պատմության մեջ պրոստը լավ ձևերով ձեզ հիշեն, լավ տարերով ձեր մասին գրվի, մի թողեք եւս 5-10 հազար ընտանիք մնա փողոցներում, այդ բոլորը ձեր խղճի վրա մնալու։